հարցին էլ բավական։ Գետ համար առաջին, հանրապետական կուսակցությունը եւ հայրենիք կուսակցությունը, որոնք ձևավորեցին պատվիրեն դաշինքը, թերևս գոնե հանրապետականի պարագայում մենք ամենավերջում եւ ինչպես մենք էինք ասում, չկամությամբ եւս մեկ օղակ նույնպես օգտագործելու համար, ի սկզբանե ասելով, որ դա սխալ process է։ Մեկ։ Երկրորդ, մենք չէինք մասնակցում ընտրություններին առաջին հերթին իշխանության գալու համար։ Մենք մասնակցում էինք ընտրություններին առաջին հերթին հակահայ իշխանությունները իշխանությունից հեռացնելու համար։ Դրանք տարբեր հասկացություններ են, սա երկու։ Երրորդ, հաջորդ տրամաբանական ձեր հարցը կլիներ մանդատները ինչի վերցրեցիք։ Բացատրեմ։ Եվս հասկանում եմ։ Եվս մեկ հարթակ։ Մենակ եմ փաստը, որ Փաշինյանի խունտան ամեն քարոյային չորեքշաբթի օրը սեղաններից շշերը հավաքելով, վախ որած, սպասելով վայ ինչ են հարցնելու մեզ, դրամաբանությամբ գալիս է, և իհարկե չպատասխանելով այդ հարցերին, կաթիլը քարածակում, մեր նպատակն է, օգտագործելով նաև այս ամբիոնը և նաև այս հնարավորությունները, մեր մոլորված համակարգացիներին, որոնք դեռևս հույս են կապում, որ այս իշխանությունների օրոք ինչ-որ դեպի բարին փոփոխություն կարող է լինել, փաստարկներով ապացուցել եւ այդ փաստարկները ներկայացնել նաեւ այս ամբիոնից։ Առաջի հարցը վերաբերում էր Հայաստանը եւ մենք եւ Հայաստանը երբեք փրկելու։ Դե, պարոնական, նման օրինակ ոչով ձևաց հարցերին իհարկե չի պատասխանում, բայց գիտեմ, որ դուք այլ ոչով հարց չեք տալի, դրա համար կպատասխանեմ։ Ամեն օր բոլոր հնարավոր միջոցներով ոչ մեկի մտքով չանցնի, որ մենք փոխկապավոր ընդդիմություն ենք դարձել, որը փողոցային պայքարից խուսափելու է։ Ինչ հնարավորություն լինի ԱԺ հարցապնդումից ինչև հերթական բուհի կամ վարչատարածքային միավորի գրասենյակի կամ փողոցի գրավումը, փակումը եւ ակցիան օգտագործվելու է, երբ ենք անելու, երբ որ այդ հարցը տվողները շատանան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։